Լավ, մենք կարող ենք դասը սկսել, ես ինչ-որ հիմա դուք տեսնում եք դուք, ձեր մոնիտորների վրա, հաղթելու ենք, Բարև ձեզ, բարև ձեզ, ուրեմն սա այն գլխավոր մեր դասի այսօրվա գլխավորվերցն է և այն գլխավոր միտքն է, որ ես ձեզ պետք է փոխանցեմ, համարեք, որ այս սրանով ես այսօրվա հիմնական գործը կատարեցի և անցնենք մնացած նյութին, մենք եթե հիշում էիք անցած դասին ուսումնասիրում էինք էլեկտրամագնիսական կցորդիչները, մենք շփման կցորդիչները ուսումնասիրեցինք, նաև պարզեցինք, թե ինչ կառուցվածք ունեն, ինչպես են աշխատում, սկավառակների համար շփման ինչ նյութեր կարելի, ինչ հատկություններ ունեցող նյութեր կարելի է օգտագործել։ Հիմա մի փոքր հաշվարկ միասին կանենք, ուրեմն սկավառակների չափերն ենք որոշելու, տեսեք, երկու սկավառակ կա, որոնք հպում ենք իրար, սեղմում ենք որոշակի ուժով, շփման ուժի շնորհիվ կարողանում են մոմենտը այս մեկից տանող լիսերից փոխանցել մյուս լիսերին, տարվող լիսերին։ Եվ հիմա մենք կփորձենք այդպիսի մի հաշվարկ անել, ես այստեղից դուրս գամ, Արման ձեզ չենք տեսնում։ Ընկեր Գրիգորյան, ճիշտն ասած ես դրսում եմ, հեռախոսից ինտերնետով եմ, էլի, աղավաղվում է, սենց ավելի պարզ եմ լսում, Շատ լավ։ Ուրեմն նայեք, սա տեսնում եք, թե չէ։ Այս պատկերը տեսնում եք, թե ոչ։ Էլի գժվեց։ Նորից գժվեց, այսօր էլի նույն պատմությունն է։ Նույն պատմությունն է։ Չեմ հասկանում ինչ է կատարվում։ Նորից երևի ցանցի խնդիրն է կամ Սա տեսնում եք, թե ոչ։ Չէ, սև այլ։ Ինչ է լինում սրա հետ, ինչ է կատարվում սրա հետ։ Տեսնում եք։ Սպիտակ էկրան է այդ PDF-ի, բացեց, հա, դժվարությամբ լինում։ Ուրեմն նայեք, մենք հիմա պետք է փորձենք շփման սկավառակի չափերը որոշել։ Այսինքն ինչ չափի սկավառակներ վերցնենք իրար, որ որոշակի ուժով սեղմենք եւ այդ սկավառակները կարողանան փոխանցեն այն մոմենտը մեխանիկական, որ մենք ցանկանում ենք փոխանցել շարժաբերից, շարժիչ լիսերից դեպի բեռի մեխանիզմի լիսեր, լավ։ Ուրեմն սկսենք հաշվարկը։ Տեսեք, ունենք հաշվարկային մոմենտը, մենք պետք է ուրեմն պարզենք, թե իսկ ինչ արժեքով, մոմենտի ինչ արժեքով հաշվարկը կատարենք։ Մենք ունենք անվանական մոմենտ, անվանական մոմենտը այն մոմենտն է մեխանիկական, որ մենք պետք է փոխանցենք, հա, կախված թե ինչ բեռ ունենք, այդ բեռից կախված մենք պետք է կարողանանք այդ մոմենտը փոխանցենք։ Բնականաբար, եթե մենք հաշվարկը անենք, դուք գիտեք, ինժեներական հաշվարկներում երբեք մենք հենց այդ անվանական արժեքներով հաշվարկ չենք կատարում, որովհետև գոյություն ունեն հաշվարկի սխալներ, որոշակի սխալանքներ կան, նաև որոշակի պատրաստելու ժամանակ, արտադրության ժամանակ որոշակի շեղումներ են լինում, ընդ որում թույլատրելի շեղումներ են լինում, եւ այդ ճշգրիտ արժեքով հաշվարկը հաճախ, եթե մենք այդպիսի հաշվարկ անենք, շատ հնարավոր է, որ մեր վերջնական ստացված սարքը չկարողանա լուծել այն խնդիրը, ինչի համար ինքը նախատեսված էր։ Դրա համար միշտ հաշվարկ կատարելու համար մենք այդ անվանական արժեքը բազմապատկում ենք պաշարի գործակցով, տեսեք, կա պաշար, տեսնում եք, հա, պաշարի գործակցով, որը բնականաբար 1-ից մեծ արժեք ունի, եւ ինք ասենք 1.1, 1.2, 1.3, 1.8, նույնիսկ 3 ալին որոշ դեպքերում, այսինքն հաշվում ենք ոչ թե անվանական արժեքի համար, այլ անվանական արժեքից ավելի մեծ արժեքի համար։ Ինչու, որպեսզի
չեզոքացնենք այն հնարավոր հաշվարկային սխալները եւ արտադրական որոշակի շեղումները։ Սա շատ կարևոր գործակից է, պաշարի գործակիցը, երկար չեմ ուզում խոսեմ, բայց նայեք, եթե պաշարի գործակիցը մենք մեծացնում ենք, իհարկե հաշվարկի, այսինքն ստացված սարքի, երաշխավորված է լինում, որ այդ սարքը այդ խնդիրը կլուծի։ Հասկանում եք, հա։ Ես ինչքան մեծ պաշարի գործակից վերցնեմ, այնքան ավելի մեծ մոմենտով սարք կարտադրեմ, կհաշվեմ, կնախագծեմ, կարտադրեմ եւ հաստատ ինքը այն խնդիրը կլուծի, որի համար ինքը նախատեսված էր, այսինքն M անվանական մոմենտը կփոխանցի։ Բայց այդտեղ վտանգ կա, որ ես մեծ չափեր կունենամ, շատ մետաղ կօգտագործեմ, հասկանում եք, հա, անիմաստ, եւ ավելի մի մեծ վտանգ էլ կա, որ եթե գործակիցը բարձրացնում եմ, տեսեք ինչ է ստացվում։ Ես թույլ եմ տալիս ինձ նախագծելուց չօգտագործել կատարյալ մեթոդներ, նախագծելուց ճշգրիտ մեթոդներ, շատ ջանք ու երան չթափել ճշտությունը ապահովելու համար, հասկանում եք, հա։ Ինչ որ մի ձևով հաշվել, արտադրելուց ես ինձ նեղություն չեմ տալիս ունենալ լավ արտադրական կուլտուրային ասեմ, կուլտուրա չունենալ նորագույն հաստոցներ, չունենալ ճշգրիտ ուրեմն սարքեր, այսինքն ինձ թույլ եմ տալիս նաև անկազմակերպ արտադրություն ունենալ, որտեղ մեկը ինչ է անում, դա ուրեմն կաշխատի։ Ուրեմն այդ շատ վտանգավոր է։ Մեծ պաշարի գործակիցը ինքը իրականում զարգացումը չխթանում, զարգացումը արգելակող այդպիսի գործոն։ Խորհրդային միության ժամանակ այդ հետաքրքիր էր, որպես կանոն պաշարի գործակիցները մեծ էին վերցնում։ Դուք հիշում եք, որ առաջին Պաբեդան արտադրել են եւ տարել են արտասահման ցուցահանդեսի, բոլորը զարմացել են, որտեղ ինքը ահռելի հաստությամբ թիթեղ ունեցել։ Տանկի զրահի հաստությամբ թիթեղ ունեցել։ Այսպես մեծ գործակցի հետևանք։ Կարելի է շատ վատ արտադրել, շատ անհաջող նախագծել, մեկը դա կաշխատեր եւ ոչ ոք չէր մտածում, որ պետք է խնայել, որ պետք է մտածել, որ պետք է ինժեներական միտքը զարգանալ, որ պետք է նոր մեթոդներ օգտագործել, որ պետք է արտադրությունը զարգացնել եւ այլն։ Փոքր գործակիցը խթանում է այդ ամենի, զարգացմանը խթանում է, բայց վտանգ էլ կա, որ կարող է պատմել մենք փոքր գործակից վերցնենք եւ հանկարծ մեր խնդիրը չկարողանանք լուծենք։ Պատկերացրեք, շենք է կառուցում, կարելի է ճիշտ հաշվարկներով եւ ճիշտ նյութեր օգտագործելով բարակ պատով կառուցել եւ կարելի է նաեւ մի ահռելի հաստ պատով կառուցել, օգտագործելով, կիրառելով եւ սխալ հաշվարկային մեթոդներ եւ ոչ ժամանակակից նյութեր։ Հասկանալի է, լավ, գնանք առաջ։ Ուրեմն այստեղ մենք գտանք այն հաշվարկային մոմենտը, որով պետք է հաշվարկը կատարենք։ Ուրեմն նայում ենք այս սկավառակը, շփման սկավառակ է, հասկանում եք, սրանց երկու հատ է, կամ շատ կարող է լինի, որոնք իրար ուրեմն հպվում են եւ ուրեմն առաջանում է շփման ուժը։ Այստեղ անցք ունենք լիսերի վրա ամրացնելու համար, շփմող մակերևույթը այս է, այս դեր ներքին շարավղից մինչև դեր արտաքին շարավիղ, այդ չափով, այդ երկու շրջագծերի միջև այդ տիրույթը, հենց այն տիրույթն է, սկավառակի այն մակերևույթն է, որը ուրեմն շփման մեջ է մտնում մյուս սկավառակի հետ։ Ուրեմն այստեղ ունենք դե արտաքին մակերեսը, ես արդեն ասեցի, դե ներքին մակերեսը, եւ առանձնացրել ենք մի փուճուր տիրույթ, դե R տարական տիրույթ, դե R շարավղով։ Հիմա փորձենք հաշվել այն մոմենտը, որը կգործի այս դե R շարավղով տիրույթի վրա։ Մեխանիկական մոմենտն ենք հաշվում։ Մոմենտը գիտեք, հիշում եք մոմենտը, ոնց ենք հաշվում։ Ուժ բազմապատկած կամ բազուկ։ Այն բազուկը, որի վրա ինքը կիրառված է։ Ուրեմն dm-ը մոմենտը հավասար է, ինչի հավասար կլինի։ Մենք պիտի որոշենք ուժը, որը այդտեղ ազդում է, եւ բազմապատկենք այն բազուկի երկարությամբ, որը այստեղ կա։ Ուրեմն ինչ ուժ է գործում։ Սեղմող ուժն է, սեղմող ուժ, շփման ուժը մենք ոնց ենք որոշում։ Սեղմող ուժը անգամ շփման գործակից, հա։ Այստեղ սեղմող ուժը տված է, միավոր սեղմող ուժն է տված, ճնշման ուժն է տված, որպեսզի մենք սեղմող ուժը որոշենք, P, միավոր մակերևույթի սեղմող ուժն է, այսինքն ճնշումն է,
պետք է բազմապակետենք մակերևույթով, մակերևույթի մակերեսով, որի վրա ինքը ազդում է, այդ սեղմողը որոշելու համար, իսկ որ մակերևույթի վրա է ազդում, այս DR-ի այս մակերևույթի չափը ոնց որոշենք։ Նայեք, DR, եթե ես բազմապատկեմ, այս լայնությունը բազմապատկեմ իր երկարությամբ, քանի որ տարական ուրեմն չափեր ունի, այս մեր օղակը, այդ դեպքում ես կարող եմ բազմապատկել, ուղղակի վերցնեմ իր համար վերցնեմ DR իր չափը DR, այս լայնությունը անգամ 2πr, r-ը ընթացքի շարավիղն է, այս շարավիղն է, հա։ 2πr-ը երկարությունը կլինի, տեսնում եք, հա, բազմապատկած լայնությունը DR։ Ես կունենամ այս օղակի տարական օղակի մակերևույթի մակերեսը։ Եթե դա բազմապատկեմ ճնշումով, բ-ով ես կունենամ սեղմող ուժը, որը ազդում է այդ տարական մակերևույթի վրա։ Եվ բազմապատկեմ շփման գործակցով ունենամ շփման ուժը։ Ուրեմն ես ունեմ այն ուժը, որը այդտեղ ազդում է, այդ շփման ուժը ունեմ։ Եթե շփման ուժը բազմապատկեմ բազուկով, բազուկը ո՞րն է։ Նորից այս R-ն է։ Այստեղ R-ը չի նշված, ընթացիկ R, այս է R-ի չափն է, տեսնում եք, հա։ Եթե ես R-ով բազմապատկեմ, ուրեմն ես կստանամ մոմենտը, ես կստանամ տարական մոմենտը, լավ։ Այսինքն սա այն տարական մոմենտն է, որը ազդում է այդ տարական օղակի վրա։ Նորից իմ դուրը թակում են, մի վայրկյան կներեք։ Կներեք ժողովուրդ։ Շատ լավ։ Ուրեմն ես կարողացա հաշվել տարական մոմենտը, որը ազդում է այս տարական օղակի վրա։ Ուրեմն ունենք տարական օղակի մակերևույթի վրա ճնշման ուժը, որոշեցինք սեղմող ուժը բազմապատկեցինք շփման գործակցով, որոշեցինք շփման ուժը բազմապատկեցինք բազուկով, R բազուկով, ստացանք տարական մոմենտ։ Հարցեր կան այստեղ։ Կան։ Շատ լավ։ Ուրեմն հիմա որպեսզի մենք որոշենք մոմենտը, որը ունենք այս ամբողջ սկավառակի համար, ինչ պիտի անենք։ Պետք է այս dm-ը ինտեգրենք R ներքին շարավիղից դեպի R արտաքին շարավիղ։ Եկեք ինտեգրենք, ուրեմն ամբողջ մոմենտը կլինի, տեսեք, այստեղ արդեն ինտեգրում ենք ամբողջ սկավառակի վրա, ինտեգրալ ներքին շարավիղից մինչև արտաքին շարավիղ dm, դա էլ հավասար կլինի, եթե սա մենք այս ուսնենք ենթաինտեգրալ արտահայտություն լինի, մենք ունենանք, ինչ ունենք այստեղ, PR, 2PR, կունենանք 2PR քառակուսի DR։ 2 քառակուսի DR-ի դեպքում ես կունենամ 1/3 R արտաքին խորանարդ, R խորանարդ երրորդ, իսկ քանի որ մենք ունենք որոշյալ ինտեգրալ, ուրեմն կունենանք R արտաքին խորանարդ, հանած R ներքին խորանարդ։ Մնացածը կա շփմանը, սա հաստատուն արժեք է տվյալ նյութի համար, P-ն ճնշման ուժն է, P-ն դեպ մեր P-ն է, փոփոխական այստեղ R-ն է։ Ու տեսնում ենք, բնականաբար այսպիսի արժեք մենք պետք է ունենանք։ Այսինքն մենք որոշեցինք այն մոմենտը, որը ազդում է մեր սկավառակի վրա։ Նայեք, ինչն է այստեղ մեզ հայտնի։ P-ն դե ակնհայտ է, կա շփումը հայտնի է, թե չէ։ Տեսեք, եթե ես ընտրել եմ, նյութերը ընտրել եմ, եթե ես նյութերը ընտրած չլինեմ, ես շփման գործակիցը չեմ իմանում։ Բայց ես եթե ընտրել եմ փոխպատ զույգ, փոխպատ թուչ զույգ, կամ ընտրել եմ կոմպոզիտային նյութեր, մետաղակերամիկական նյութեր, այսինքն ամեն դեպքում ինչ նյութ, որ ես ընտրել եմ, շփման գործակիցը ինձ այդ տվյալ նյութի համար հայտնի կլինի։ Հիմա ուժը, այդ P ճնշման ուժը, սա նույնպես հայտնի է, որովհետև եթե ես նյութը ընտրել եմ, ապա ես նաև ունեմ այն ուժը, որը տվյալ նյութի համար ես կարող եմ կիրառել առանց նյութը մեխանիկապես վնասել։ Պարզ է, հա։ Ուրեմն ուժը ինձ նույնպես հայտնի է։ Այստեղ ուրեմն ինձ հայտնի է, P-ն հայտնի է, սա հայտնի է, P-ն հայտնի է, R արտաքին խորանարդ, հանած R ներքին խորանարդ ինձ հայտնի չի, M0-ն այս
հաշվարկային մոմենտներ, հաշվարկային մոմենտներ, որը նույնպես ինձ հայտնի է, ի սկզբանե հայտնի էր, որտեղ ինձ հանձնարարված է, տեսեք, ես խնդիր եմ լուծում, ես նախագծող եմ, ես ճարտարագետ եմ։ Ինձ ասում են նախագծի սկավառակ, որոշի սկավառակի չափը, որպեսզի կարողանաս փոխանցել հաշվարկային արժեքով մեխանիկական մոմենտ։ Ուրեմն սա ի սկզբանե տրված էր, հանձնարարված էր, ես ինձ այդ խնդիրն եմ լուծում։ Ուրեմն սա ինձ հայտնի է։ Այստեղ ամբողջ հայտնի են, շարաբիղները հայտնի չեն։ Ո՞ց լուծենք խնդիրը։ Գիտեք, նման դեպքերում մենք հիշում ենք, թե ինչ փորձ է կամ նայում ենք, ուսումնասիրում ենք, թե ինչ փորձ է կուտակվել մինչև մեր նախագծային աշխատանքը սկսելը եւ պարզում է, որ այս դեպքում նույնպես կուտակված որոշակի փորձ կա եւ որոշակի առաջարկություններ կան, թե ինչ հարաբերությամբ ընտրել այդ երկու ինչ հարաբերություն շարաբիղները։ Տեսեք, առաջարկում է ներքին շարաբիղի հարաբերությունը արտաքին շարաբիղին ընտրել 0.3-ից 0.8 սահմաններում։ Դա նշանակված է բետա տարով։ Սա ինչից ելնելով են առաջարկում, սա բազմամյա փորձից, նախագծման բազմամյա փորձից։ Ուրեմն եթե այստեղից մենք ընտրենք բետայի արժեքը եւ տեղադրենք այս բանաձևի մեջ, ուրեմն մեզ մոտ արտաքին ներքին արտադրենք արտահայտենք արտաքինի միջոցով, ես կունենամ այսպիսի մի արտահայտություն, որտեղ միակ անհայտը արտաքինն է եւ կարող եմ այստեղից որոշել արտաքինի արժեքը։ Պարզ է, հա։ Եթե արտաքինը որոշեմ, ես կորոշեմ բետայի միջոցով նաեւ ներքին։ Ուրեմն ես ունեցա մի սկավառակ, որը պատրաստված է որոշակի նյութից եւ որը կարող է փոխանցել այն հաշվարկային մոմենտը, որը մենք նախատեսում ենք փոխանցել։ Հիմա եթե ունենք այն հատ սկավառակ, քանի շփման մակերևույթ մենք ունենանք, այն հատ սկավառակ է n-1, ուրեմն n հատի դեպքում ես պետք է այս բանաձևի մեջ բազմապատկեմ մոմենտի արժեքը n-1-ը, որտեղ յուրաքանչյուր սկավառակի համար ես ստացել եմ ակը փոխանցի ինչ որ m0 մոմենտ, իսկ բոլորը միասին կփոխանցեն m0 անգամ n-1, հասկանալի է, n-1։ Եվ վերջին հաշվով, երբ որ ես բանաձև ունեմ կամ վերևի բանաձև ունեմ, կարող եմ որոշել r արտաքինը, տեսնում եք, իսկ r արտաքինի միջոցով կարող եմ որոշել r ներքին շարաբիղը։ Շարունակությունը, եթե մենք նախագիծ ենք անում, ինչ կարող ենք անել։ Եթե մենք ունենք այդ փոխանցող մոմենտը, եթե մենք ունենք սկավառակների չափերը, եթե մենք ունենք այն ուժը, որով պետք է սեղմենք, հաջորդ քայլում այդ սեղմող ուժը ինչով է ստեղծում։ Էլեկտրոմագնիսական համակարգի միջոցով։ Հիշում եք, խարիսխը գալիս էր սեղմում է։ Ուրեմն պետք է նախագծենք մի համակարգ, որը կկարողանա այդ խնդիրը լուծել։ Իսկ այդ համակարգի նախագծման համար դուք արդեն տեղյակ եք, էլեկտրոմագնիսական համակարգերը երկու փուլ ունեն նախագծային հաշվարկի փուլ եւ ստուգողական հաշվարկի փուլ։ Նախագծային հաշվարկի փուլում ասում ենք, դու պետք է ապահովես այսպիսի ուժ, այսինքն քո խարիսխը պետք է ձգվի այսպիսի ուժով։ Այդ ուժից ելնելով որոշում է հոսքը, հոսքից ելնելով որոշում են չափեր եւ կատարում են ընդհանուր հաշվարկ։ Հետո արդեն ստուգ, այսինքն սա ուղի խնդիրն է լուծում, մայիսական շղթայի ուղի խնդիրը։ Ստուգողական հաշվարկի ժամանակ լուծվում է հակադարձ խնդիրը, ասում ենք, արդյոք այն ինչ որ մենք ստացել ենք, այն ինչ որ մենք նախագծել ենք, կապահովի այս սեղմող ուժը, որը կապահովի այդ շփման ուժը եւ որի շնորհիվ կստանանք այս մոմենտը, հա, որը ի սկզբանե մեզ հանձնարարված է հաշվարկային մոմենտը։ Արվում է ստուգողական հաշվարկ եւ եթե պարզվում է, որ իսկապես մենք այդ խնդիրը լուծում ենք, դրանով նախագիծը ավարտվում է։ Դուք հիշում եք եւ ուղի խնդիրն եք հիշում մայիսական շղթա եւ հակադարձ խնդիրը։ Ես թվում է հիշում եք։ Ուղի խնդրի ժամանակ մեր հայտնի էր հոսքը, պետք է որոշեինք մայիսաշարժ փաթույթի մայիսաշարժ ուժի արժեքը, հակադարձ խնդրի համար հանձնարարված էր հայտնի էր փաթույթի մագնիսաշարժ ուժի արժեքը եւ մենք պետք է որոշեինք հոսքի մայիսական հոսքի արժեքը։ Բազը Եթե մենք նախորդ դասի նյութը յուրացրել ենք, իսկ ես կարծում եմ, որ յուրացրել ենք, ուրեմն այս հաշվարկի ընթացքը կարծում եմ մեզ համար պետք է պարզ լինի եւ նաեւ հետաքրքիր է, թե մենք միշտ հետաքրքիր է նախագծային աշխատանքները միշտ շատ հետաքրքիր են, ինչի որտեղ իրենք որոշակի ստեղծագործական որոշակի բնույթ ունեն։ Տեսեք ինչ ա լինում, մեզ ոչ մի բան չեն ասում, այդ ճարտարագետին գալիս են ասում են, ոչինչ Դեռ ոչինչ հայտնի չի, ասում են գիտես ինչ կա, մեզ պետք է մի կցորդիչ էլեկտրամայիսական,
որը կկոմուտացնի, կփոխանցի, չգիտեմ, այսքան, ասենք 100 նյուտոն մետր մոմենտ։ Եվ այդ տվյալից, այդ նախնական պայմանից հետո նախագծողը սկսում է նախագծել եւ վերջում ստանում է ինչ-որ մի սարք, որ իսկապես կատարում է այդ աշխատանքը։ Այսինքն իսկապես ստեղծագործական տարրեր այստեղ կան եւ դա միշտ շատ հետաքրքիր է ու միշտ շատ եթե վերջում արդյունքը ստացվում է, բնականաբար ճարտարագետը, ինժեները նախագծող, բնականաբար մեծ հոգեկան բավարարվածություն է ստանում, բավարարված է լինում, որ այդ խնդիրը լուծվի։ Շատ լավ։ Հիմա ֆերոփոշային կցորդիչներ։ Ինչ է ֆերոփոշին։ Բառը ինքը հուշում է։ Ֆերումը երկաթն է, հա, ֆերոփոշիային, այսինքն երկաթի փոշուց։ Կամ ֆերոմագնիսական կցորդիչներ, իսկ ֆերոմագնիսները արդեն ոչ թե միայն երկաթն, այլ երկաթի համաձուլվածքներն են, բոլոր պողպատները, ճուգունները, որոնք ֆերոմագնիսական նյութեր են, այսինքն այս նյութերի փոշին։ Այլ նյութերի փոշին նույնպես օգտագործում են, որ մագնիսական մի քանի նյութեր նույնպես ունենք, որոնք նույնպես որոնց փոշին նույնպես կարող է օգտագործել։ Հիմնականում, ասենք, պողպատի երկաթի փոշի կարող է այստեղ լինել, ինչ կառուցվածքը նայենք։ Ուրեմն տեսեք, հա, բնականաբար այդ փոշին մայիսական դաշտի ազդեցության տակ փոշու մասնիկները պետք է կպնեն իրար։ Հիմա այստեղ ինձ մոտ կա, ես կարող եմ նույնիսկ ցույց տալ, թե ասենք փոշուն եթե մագնիսը մոտեցնես, բացի որ փոշին ձգվում է դեպի մագնիսները։ Մագնիսը անում են այդ մասնիկները եւ ձգվում են դեպի մագնիսը։ Ուրեմն տեսեք ինչ ունենք։ Տանող լիսերն է 1 համարով, 2 համարով տարվող լիսերն է, բարձր է, այստեղ մենք ունենք շարժիչ, այստեղ ունենք ինչ-որ մի մեխանիզմ, որը մենք պետք է աշխատացնենք։ Ուրեմն մեր կցորդիչը ունի թմբուկի տեսք։ Թմբուկի այս կապարիչը, այսա, ինքը կլոր կտրված ունի, հայտույթ ունի, եթե այս կողմից նայենք։ Ուրեմն այստեղ մենք ունենք 3-րդ համարով այս կապարիչը, այսա։ Տեսնում եք, որ գծանշված է որպես ոչ մետաղական նյութ, բնականաբար նաև ոչ մագնիսական նյութ։ Այսա մեխանիկորեն ամրացված է մեկ լիսերին։ Ունենք մյուս կապարիչը, այստեղ նույն տիպի նյութից է պատրաստված, ոչ մագնիսական, 4-րդ համարը։ Այստեղ տեսեք, ինքը կցված չի այս լիսերին, 2-րդ տարվող լիսերին մեխանիկապես ամրացված չի։ Ուրեմն եթե մեկ լիսերը պտտվում է, այս թմբուկը, այս երկու կապարիչներով թմբուկը սկսում է պտտվել։ Եվ այստեղ ունենք նաև տեսեք 5 համարի այս հատվածը, թմբուկի 5 համարի հատվածը, որը գծանշված է այնպես, որ մենք հասկանում ենք, որ այդտեղ մետալ է, ընդ որում այդտեղ ֆերոմագնիսական մետալ, ինչ որ ներսում ինչ ունենք։ Ներսում ունենք այս թմբուկը, հոծ թմբուկը, որին նաև խարիսխ են ասում, սա նույնպես կլոր հատույթով մի թմբուկ է, ֆերոմագնիսական նյութից պատրաստված, ինքն էլ տեսեք մեխանիկապես ամրացված է տարվող լիսեր, տեսակ, հա։ Այդ երկուսի արանքում այստեղ եւ այստեղ լցված է ֆերոմագնիսական նյութի փոշի։ Փոշին նշված է 8 համարով, տեսնում եք, կետիկներով, տեսնում եք, հա, կետիկներով լցված։ Հիմա երբ որ մեկը մենք պտտում ենք, հա, նաև այստեղ թմբուկի վրա տեսեք 7 փաթույթը կա։ Այսպես փաթաթված փաթույթ ունենք, 7 փաթույթ։ Հիմա երբ որ մենք մեկ տանող լիսերը պտտվում են, տեսեք ինչ է լինում, այս արտաքին գլանային թմբուկը, այսա, պտտվում է, բայց պտույտը չի փոխանցվում երկու լիսերին, ինչի, որպեսզի պտույտը փոխանցվի, այս 6 համարի խարիսխը նույնպես պետք է պտտվի։ Բայց ինքը չի, ինչի, որտեղ դրանց արանքում փոշի է լցված, մանրահատիկ, ուրեմն այս արտաքին թմբուկը կսահի փոշու վրայով, չէ՞, կսահի փոշու վրայով եւ ուղղակի այդ շարժումը, պտտական շարժումը չի փոխանցվի այս ներքին հոծ թմբուկին։ Հիմա կառավարման համար ինչ է անհրաժեշտ, ինչ է պետք անել։ Մենք ունենք փաթույթ, այս 7 փաթույթը, եթե մենք միացնենք աղբյուրին, փաթույթով կհոսի հոսանք։ Եթե փաթույթով հոսի հոսանք, կստեղծվի մայիսական դաշտ։ Մայիսական դաշտի ուժագծերը ինչպես կփակվեն։ Ես հիմա կուրսորը դանդաղ կշարժեմ, դուք տեսեք։ Այսպես։
ուրեմն այս ներքին թմբուկի խարսխի կողպատով հետո կգա կանցնի այս բացակ անվանենք բացակով, այսինքն փոշու միջով, փոշու տիրույթով, հետո կմտնի արտաքին թմբուկի այս պողպատե մասի մեջ եւ կփակվի, այսպես կփակվի։ Եվ այստեղ նույնպես կունենանք այս տիպի ուժագծեր, հա? Պատկերացրեցիք, հա, ուժագծերը պարզ են, այս եւ այսպես։ Ինչի է դուրս չի գալիս ավելի դուրս, այսպես չի լինում կամ այսպես չի լինում, որովհետեւ ունենք պողպատե տեղամասեր, այսինքն փոքր դիմադրության մայիսական տեղամասեր եւ հոսքը հիմնականում փակվում է այդ տեղամասերով։ Լավ, ուրեմն եթե մենք ունենանք այդպիսի ուժագծեր, մեր փոշին, որը մայիսական նյութից է, մայիսական նյութի փոշ է, մեր նյութի փոշեհատիկները կմագնիսանան։ Իսկ մայիսական դաշտի ազդեցության տակ ուժը գործում է միշտ բացակները, օդային տարածությունները փոքրացնելու ուղղությամբ։ Ուրեմն փոշեհատիկները կձգվեն մի մակերևույթից, այս մակերևույթից դեպի այս մակերևույթը, իրենք կկազմեն այսպես տարական կամրջակներ։ Պարզ է, հա, այսպես տարական բազմաթիվ տարական անսահման քանակությամբ տարական կամրջակներ կունենան, որոնք կկապեն ուղղակիների մեջ կկապեն արտաքին թմբուկը ներքին խարսխի հետ։ Պարզ է։ Արդեն այս շնորհիվ այդ տարական կամրջակների անսահման քանակությամբ, որոնք ստեղծվեցին մայիսական դաշտի ազդեցության տակ, իսկ մայիսական դաշտը ստեղծվեց շնորհիվ այն հանգամանքի, որ մենք փաթույթը միացրեցինք աղբյուրին, արտաքին թմբուկը կսկսի արտաքին թմբուկի պտույտի հետ կսկսի պտտվել նաև ներքին խարիսխը, որովհետև շարժումը այդ տարական կամրջակները կփոխանցեն արտաքին թմբուկից դեպի ներքին խարիսխը։ Պարզ է։ Անջատելու համար ինչ պետք է։ Ուղղակի փաթույթ աղբյուրից կանջատենք մայիսական դաշտը, այլևս չենք ունենա, ձգող ուժ չենք ունենա, փոշեհատիկները նորից կբաժանվեն եւ նորից արտաքին այդ թմբուկը կսահի հատիկների վրայով եւ շարժումը չի փոխանցվի։ Պարզ է այսքան։ Լայնություն են լցնում ոչ մագնիսական, որպեսզի այդ մասնիկները իրարից բաժանվեն կպած չմնան, բայց դա մի քիչ ուրիշ խնդիր է, մենք այդ մասին այդ դուք էսի ասածը հիշեք, կոնտակտորի մագնիսական, էլեկտրոմագնիսական համակարգը ուսումնասիրելուց մենք դրանք անդրադառնանք։ Ուրեմն սա մագնիսական փոշեր է այստեղ լցված, այսպիսի բազմաթիվ սարքեր կան, եւ կցորդիչներ են պատրաստում, եւ արգելակներ են պատրաստում, իսկ արգելակը ոնց են անում։ Դուք պատկերացրեք, որ այստեղ տանող լիսեր ունենք, իսկ տարվող լիսերը ուղղակի կոշտ ամրացված է։ Ոչ թե բերին է ամրացված, այլ կոշտ անշարժ է ինքը։ Հիմա եթե մենք կապենք երկուսը իրար, ինչ կլինի, այդ տանող լիսերը ուղղակի կարգելակվի։ Պատկերացնում եք, եթե ես ուզում եմ տանող լիսերին արգելակեմ, սա կոշտ է, երկրորդ լիսերը կոշտ անշարժ ամրացված է։ Հենց որ ես այս փաթույթը միացնեմ աղբյուրին, այս երկուսը կկապեմ իրար, եւ այս թմբուկը կարգելակվի եւ այս լիսերը նույնպես կարգելակվի։ Այսինքն նույն այս սկզբունքով, նույն այս կառուցվածքով ես կարող եմ ունենալ եւ կցորդիչ շարժումը փոխանցելու համար կառավարվող կցորդիչ եւ կարող եմ ունենալ էլեկտրոմագնիսական արգելակ։ Ուրեմն մագնիսական փոշուց բացի նման սարքերում օգտագործում են նաեւ ֆերոմագնիսական հեղուկ։ Ինչ բան է ֆերոմագնիսական հեղուկ։ Այս նույն փոշին է, բայց լցված է հեղուկի մեջ, հեղուկը սովորաբար լինում է յուղ է լինում, հիմնականում յուղ է լինում, նաև այլ տիպի հեղուկներ, այդ բնույթի հեղուկներ նույնպես օգտագործվում են, հանքային յուղ, այսինքն նավթի վերամշակման ընթացքում ստացված հանքային յուղեր են, որոնց մեջ լցված է այդ փոշին, ընդ որում փոշին նստվածք չի ունենում, որտեղ ինքը շատ մանրահատիկ է եւ ինքը կախված է, այդ հեղուկում կախված է լինում։ Այստեղ ինձ ասում է, որ քիչ ժամանակ մնաց, քանի րոպե մնաց։ 10 րոպե։ Ուրեմն հենց որ կմնա 2 րոպե ինձ ասեք, լավ, բայց ես սա չեմ, վայ, ես սա չեմ տեսագրում։ Տեսակ դուք ինչ չհիշեցիք, ես Չէ, տեսագրում եք։ Հիմա դուք տեսագրում ենք։ տեսագրում ենք, հա։ Իսկ մոտ ցույց է տալի։
Շատ լավ, շատ ավելի լավ։ Ուրեմն եթե 2 րոպե մնա, ինձ ասեք։ Հիմա ես ուզում եմ ձեզ մի երկու նյութ ցույց տամ համացանցից մագնիսական հեղուկների մասին, լավ։ Ես այստեղ ունեմ, կարող ենք հեղուկ սարքել, սեմինարների ժամանակ պատրաստել ենք, մեր ուսանողների հետ մի քանի տարի առաջ փորձարկել ենք։ Ինչևէ, հիմա փորձեմ ես ձեզ դա ցուցադրել։ Ինչի չկան իմ հետարքիր է։ Եթե ես այստեղ ինչ-որ մի բան կանչեմ, հետարքիր է ինքը կբերի, թե չէ։ Սա տեսնում եք։ Հա։ Այո։ Ուրեմն այս YouTube-ից այս նյութը ես միացնեմ, տեսնենք ինչ կստացվի։ Համար պատրաստել էի, բայց ինչ-որ կորավն է, չգիտեմ թե ինչի կորավ, բայց կորավ։ Տեսեք, սա հաստատուն մագնիս է, ինքը գցեց հեղուկի վրա, նայեք, տեսեք հեղուկը ինչ է անում։ Ինչի է կուր տալի, ժողովուրդ, ինքը մագնիսական հեղուկ, այսինքն յուղն է և մագնիսական մասնիկներ են, հա, ֆերոմագնիսական նյութի մասնիկներ են։ Հիմա, երբ որ դու մագնիսին ես մոտեցնում, սովորական մագնիսն ու մետաղը ֆերոմագնիսական ձգվում են իրար։ Իսկ ինքը պիտի առավելագույնը մեծ հաղորդականություն ապահովի։ Խնդիրը դա է։ Հնաձգնել մեծ հոսքի, իսկ մեծ հոսքի կարող ենք ձգնել մեծ հաղորդականության միջոցով։ Մեծ հաղորդականություն նշանակում է ամբողջ օդային տարածությունը ծածկել մագնիսական նյութով, որպեսզի հոսքը փակվի փոքր դիմադրության ճանապարհով եւ ունենա փոքր դիմադրություն, մեծ հաղորդականություն, մեծ հոսք եւ մեծ հոսքակցություն։ Դրա համար ինքը գալիս է մագնիսը ամբողջությամբ կլանում է։ Հիմա նորից նայեք։ Տեսեք ինչպես է կուլ, տեսնում եք ուծա։ Հա։ Այս գնդիկները մագնիսական են, բնական է, եթե մագնիսական չլինեին կուլ չի տար։ Հա, սա էլ է հետարքիր, սա էլ դիմացույց կտա։ Տիկնիկա, որ էլի մագնիսական նյութից է, տեսեք։ Գեր Գրիգորյան, մի հատ հարց տամ, էլի, ռազմական ոլորտում էսի կիրառվում, հա։ Ուրեմն սա ռազմական ոլորտում չասեմ, որ հենց ռազմական ոլորտում իհարկե կան սարքեր, կիրառվում է, հիմա չշեղվենք շատ, բայց ձեզ ասեմ, որ կան մագնիսական օրինակ կախոցներ, մենք այստեղ ագին հետազոտել ենք, հոդվածներ ունենք, որոնք այս նյութը, այս մագնիսական նյութը օգտագործվում ամորտիզատորի մասն է խոսքը, մագնիսական կախոցների ավտոմեքենայի, որոնք կիրառվում են գերավտոմեքենաներում, սուպերկար կոչվածներում, հա, Lamborghini, չգիտեմ, եւ այլն։ Այս նյութի շնորհիվ բնականաբար ռազմական տեխնիկայում ես օրինակ չգիտեմ, բայց վստահ եմ, որ կիրառվում է։ Տիեզերական տեխնիկայում է կիրառվում, ստորջրյա տեխնիկայում է կիրառվում։ Մասնավորապես այն հիմա որ այն կցորդիչը, որը մենք ուսումնասիրում ենք։ Շատ լավ։ Այստեղ նույն այստեղ հենց դրա մասին է խոսում, թե նյութը ինչից է պատրաստված։ Տեսեք, տեսնում եք, տարրական մասնիկները, որոնք մագնիսացել են մագնիսական դաշտի ազդեցության տակ։ Եվ այդ մագնիսները ձգվում են իրար եւ ձգտում են այս շրջափակել այդ մագնիսը էլի եմ գրում։ Հոսքի առավելագույն հոսք, առավելագույն մագնիսական հաղորդականություն ստեղծելու ապահովելու ստանալու համար։ Շատ լավ, այս մեկն էլ ոնց որ մի բան է, սա էլ նայենք ու ասենք մեր նյութին։ Տեսեք, դաշտի ազդեցության տակ այսպես փշակ հաղում են, այդպես ինքը այդպիսի տեսք է ստացել փշիկներով։
Շիկներով տեսք է ստանում։ Այստեղ հետաքրքիր բան ոնց որ փուլ էր տալի, բայց ես չտեսա այդ բանը որ փուլ էր տալիս։ Դուք հետո փնտրեք նայեք, շատ բան կտեսնեք, լավ։ Տեսակ փուլ տվեց, հա։ Ինչքան նայենք, այնքան նայվում եմ։ Ամենամեղքը սա է։ Շատ լավ։ Չասում ենք դուրս եկանք, բայց ինքը շարունակում է խոսել։ Ես դա պիտի անջատեմ, Ժորդ, ինչ որ ձևով ինքը շարունակում է աշխատել։ Փորձեմ աշխատել։ Ինչ անենք, որ սրանից ազատվենք։ Մեզ մնաց 3 րոպե ընկեր Գրիգորյան։ Մեզ մնաց 3 րոպե, շատ լավ, այսքանը ես կարծում եմ հետաքրքիր էր։ Ես կարծում եմ այսքանը հետաքրքիր էր։ Այս նյութը, լավ, այս նյութը կարող ենք անջատել։ Շատ լավ։ Մեզ մնաց 3 րոպե, ես հույս ունեի, որ այս ժամի ընթացքում այս նյութը կավարտեմ, բայց չավարտեցինք, ոչինչ, մենք հաջորդ ժամին կշարունակենք ուսումնասիրել այս տեսակ կցորդիչները, ասեմ, որ իրենք շատ հետաքրքիր են Բերին Աշճյանի, նաև ասեցի, որ մենք նման այստեղ որոշ հետազոտություններ արել ենք, մի քանի հոդվածներ ունենք, 3-4 հոդված ունենք տպագրված, նաև ուսանողների հետ ունենք հոդվածներ, այնպես որ մենք նույնպես զբաղվում ենք, որտեղ ինքնին շատ հետաքրքիր է, Բերին Աշճյանի հետաքրքիր։ Լավ, ուրեմն հիմա մենք այս դասաժամը ավարտում ենք եւ կհանդիպենք, քանի րոպեից հանդիպենք, 5 րոպեից հանդիպենք, 2:01 րոպե, ուզում եք 2:10 հանդիպենք, հա։ 2:10 մենք կհանդիպենք, շատ է, բայց խնդրում եմ ճիշտ այդ ժամին, ուրեմն հաճախեք այցելեք, գաք, ես ձեզ կսպասեմ, նույն տեղով։ 17 մասնաշենքի երկրորդ հարկում։ Եվ։ Լավ։